Հայտնի է Երևանի նոր քաղաքապետի անունը, ահա թե ով է լինելու հաջորդ քաղաքապետը։ Հարգելի հայրենակիցներ, արդեն տևական ժամանակ է, ինչ ակտիվ շրջանառվում է Հայկ Մարությունյանի քաղաքապետի պաշտոնից ազատելու լուրերը։ Սկզվում դրանք զուտ խոսակցություններ էին, բայց վերջին օրերին པարզ դարձավ, որ այդ խոսքերը գնալով իրատեսական են դառնում։ Քաղաքապետից ազատվելը կարծես թե դարձել է իշխանությունների ղերգնդիրներից մեկը։ Տարբեր անուններ են շրջանառվում Խաղաղամайրի նոր ղեկավարի համար, բայց հետաքրքրական է որ դրանից թվում է նաև Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը։ Չի բացառվում որ հենց տիկին Հակոբյանին կը վստահվի այդ կարևոր պաշտոնը, քանզի մնացալ տեխնացուները նույնպես առանձնապես չեն փայլում ինքն քաղաքապետ, ինչը կօգնի ելավելի ինտեգրվել եվրոպական համայնք։ Բոլոր դեպքերում պետք է ասել, որ Հայկի հերացումը անմտություն է, եթե դա պայմանավորված է բացառապես նրանով, որ վերջինս հրաπαրական չի աջակցել ՔՊ-ին, ինչպես նշել էր Արայիկ Хаրությունյանը, իրաջում գրել է Լարիսա Մեսրոպյանը։ Պուտինը իհայտանալով որ իր զարմիկը դիմել է Շահմանադրական դատարան, չսպասելով ՍԴ-ի որոշմանը, Փաշինյանին հրավիրում է Մոսկվա եւ հայտարարում, որ Տիգրան Սիմոնյան։ Տիգրան Սիմոնյանը գրում է մեծ քաղաքականություն նարվեստ է, որն ամեն ինչ է հասու։ Պուտինը հրավիրեց Փաշինյանին։ Ոշադրություն դարձրեք հրավիրեց։ Այն դեպքում երբ քաղաքականության մեջ ընդունված է, որ նորընտիր ղեկավարները իրենք են ընտրում իրենց Հետընտրական առաջին հասցեն դրանով ընդգծելով այդ երկրի առաջնահերթությունը իր համար այս պարագայում Պուտինը քաջիմանալով որ իր զարմիկը դիմել է ՍԴ չսպասելով ՍԴ-ի որոշմանը Փաշինյանին հravirume Մոսկվա ու իլուր աշխարի հայտարարում որ արտահերտ ընդդությունները ցույց տվեցին որ Փաշինյանը վայելում է բնակչության մեծամասնության աջակցությունը Պուտինը այս խոսքերը ասելու ժամանակ դիտակցում էր որ աշխարը գիտի տեղյակ է որ ինքը սկսած 2018 թվականից ամենաստոր ձևերով պայքարում է Փաշինյանի դեմ ընդդում 2020 թվականի Այյունոտ պատերազմը որտեղ ամենակեղտոտ խաղը էր տրվեց Հայաստանի դեմ։ Փաշինյանին գործանելու համար 7 պատերազմյան ամբողջ շարժումը արտահերտ նախնդրական ամբողջ գաղջը, որը ամբողջությամբ ռեկավարվում էր իր կողմից, Պուտինը ի դեմս ՀԱՊԿ-ի զոհաբերեց մի ամբողջ ռազմականացված կառույցի հեղինակություն, կaskazit tak դրясь Հարավային Կովկասի հետագա կարկավիճակի հարցը, հանդուրժած Ադրբեջանում թուրքական ռազմական բազաների տեղադրումը ու այս բոլորը Փաշինյանին տապալելու, հեղինակազրկելու համար։ Դարcial չստացվեց։ Իսկ այսօր Փաշինյանին հravիրելով Մոսկվա հայտարարումը Փաշինյանի բարձր վարկանիշի մասին մեծ քաղաքականության մեջ սա կոչվում է սեփական պարտության ընդունում, որին հետևեց մեծ քաղաքականության Փաշինյանական արเวստի դժceորումը։ Փաշինյանը երկու անգամ արտասանել շնորհակալություն բառը առաջինը Ռուսաստանի դերը պատերազմը կանգնեցնելու գործում։ Եվ երկրորդը 15 গেরիների վերադարձի հետ կապված այս երկու շնորհակալությունների առիինը քաղաքական նոկդաուներ, իսկ երկրորդը քաղաքական նոկաութ։ Տապալեց մեր վարչապետը համաշխարհային գազարին, իսկ Պուտինին իր տապալումը զգաց հանդիպման առիին իսկ բահից։ Փաշինյանը մտնելով Պուտինին բավականին տարածության վրա, մեկնեց ձերքը։ Սա քաղաքական մեջապտակ է դիմացին։ Պուտինը չկործրեց իրեն փորձեց մեկնվել եւ գրկել Փաշինյանին, բայց հանդիպես նրա ավելի քան հեղնական վերաբերմունքին, բոլորին խորդ կտամ այ անցան հաղթական մարշներ մոսկվայում մեծ քաղաքականությունը շարունակվում է քանի որ զինվորական չեմ եւ որոշ բաների չեմ տիրապետում զինվորական առումներով բայց շատ լավ հասկանում եմ վերջի փորձերը որ երբ որոշ ամեղծունակներ որոշ նախկին ամեղծունակների հերամանով ընդեղ փորձել են բունտեր կազմակերպել ստորագրություններ հավաքել վարչապետի դեպի Այդքանով, իչքանով տեղյակ եմ, իչքանով որ ժողովուրդն է տեղյակ։ Փորձել եմ հետաքրքրվել եւ փաստեր հավաքել եւ իմանալ թե ինչումն է բանը։ Ուրեմն շատ ուրախadir հիմա հետեւում եմ Գենշտաբի ձևավորմանը եւ նաեւ ամենակարևորը կորպուսի կորպուսի հրամանատարների ձևավորմանը եւ անմասն չեմ մնալու այդտեղից, ոչ էլ վերջ գնալու եմ։ Պետքա ոչ էլ վերջ իմանամ ամեն մի և, կորպուսի հրամանատարի կենսագրությունը սկսած ծնվել է տ տ տ տ մինչև մեր օրեր սկսած եթե տարիքը համապատասխանում է, ապա 30 տարի առաջվա պատերազմի օրերից մինչև մեր օրեր ուսումնասիրելու եմ եւ հա բարձրաձայնելու եմ դրա մասին ու որևէ մեկը չհամարցাক վանկարտացի որ սա գաղտնի ինֆորմացիա է, ոչ մի գաղտնի բան չկա դա որովհետեւ գեշտաբ ձևավորելուց կորպուսի հյուրանատարը նշանակելուց շատ կարևոր է նրանց անցած ճանապարհը։ Շատ կարևոր է նրանց եթե կան մարտիկ ովքեր մոնտաժած պայմաններում, այսինքն օրենքի խախտումով ստացել են X կոչումները եւ այլ եւ այլ ու այսօր հանկարծ նրանք մեկել հայտնվեցին պլաստ, ինչ որ կորպուսի հյուրանատար, չի լինի այնպես բան։ Եթե անգամ կլինի, ես ինքս հիմա խոստանում եմ, որ դրա մասին Անպայման բարձրացնելու եմ ամեն մեկի անձնական կեսագրությունը։ Այսինքն ուղիղ եթերով ասելու եմ, եթե դուք ունեք բաներ, пароնայք ճալաղաչ ցանկացողներ, ունեք ինչ-որ օկուտներ դրանից քաղելու, հասկացած եղեք, արդեն հիմիկվանից, որ ես անձամ դեր հետևից գալու եմ, հետևելու եմ, ձեր անցած կյանքը նկարագրելու եմ, սկսած անձնականից ոչ միայն բայվոյ այս Ձեր կրվի ժամանակ, այնտեղ մեկին ուզում են նշանակեն ասցին որ կրվին է մասնակցել, կրվին ավելի արժիքավոր մարտիկ են մասնակցել, որ, որոնք ունեն անցած ուղի, որոնք ունեն արժանինքներ, որոնք ունեն անցած ճանապարհ ու որոնք Հայաստանի Հանրապետության խոնարհ ծառան ու զինվորներ եղել, իրենց ողջ գիտակցական կյանքում անչափահաս տարիքից սկսած։ ը Ուզում եմ շատ չակերտներ չվացեմ այս թեմայով, բայց նորից եմ ասում, ես հետևողական եմ լինելու Արտակ Դավթյանի բոլոր նշանակած անձերի եւ զինվորական եւ անձնական կյանքին, որովհետեւ բանակը ու մեր երեխեքը ձեր համար ռագատքի քարեր չեն։ Պարոնայ քրամանատարներ, որ տանեք Արցախ, բաց թողեիք Բայրագթարներիտակ ու դուք չգիտես, ախի, Ողջու արողջ վերադառնայք ու հիմա էլ ուզենայիք sɛց կորպուսի հրամանատար, գենշտաբ, չգիտեմ, ինչ, դաժե գեներալներ եմ լսել, ինչ որ sɛց պատահական ստացած եւ այլն եւ այլն։ Չի լնել ու տենց բաներ, որովհետեւ դուք չեք այս երկրի տերը, այս երկրի տերը մենք ենք։ Ժողովուրդըս դուք մեր խոնար ծառանեք։ Ու դուք պետքա ձեր տեղը երփեք, չխառնեք մեր տան տiroջ իրաւունքների հետ։ Զայմի ջայլոց ասացի, որ պիսի իգիտություն լինի շատ մարդկանց։ Mi gutse ոչ մի ոչ մի բանի համար ես շատ չբարգանամ ու չհանեմ իմ ժողովրդին votes, բայց հաստատ լավ իմացեք, բանակի համար ես պատրաստ եմ։ Պատրաստ եմ, եւ ես եւ իմ հետեւորդները, եւ հայրերը, եւ սփյուրքը միահամոր կվեր կենանք votes, որովհետեւ չլինի թե հանկարծ որ ձևավորվում է մի այնպիսի գենշտապ por mi geghetsik or qarogana norits mer varchapetin anvastahutyun haytnel ethe ankam duk varchapetin portsel ek zer bare kam harazat zanik de vonts vor hima ele arvom eti u arvela 3 tari arach u hima ele der shawnakvuma portshek et kaperi michotsov varchapetin inch vor skhal informatsianer hastnek lav imats ek vor yes voch mi khntik